Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ, ցանկանում եմ բոլորիդ առողջություն։ Ուրեմն հայ ժողովրդի այսպես խոսեմ, որպեսզի հասկանաք և այս վիդեոն տարածեք։ Ժողովուրդ, արդարադատության նոր խիստ նախարար, ով ա ուզում, որ Մ.Կ. Շիրինյանը իր մանդատով հանդերձ երկիրը ղեկավարի, այսպես խոսանք։ Հələ գրեք մեկնաբանություններում։ Տենամ ով ա ուզում, որ ես երկիրը ղեկավարեմ։ Գրեք, որ հայ ազգի սերունդները, այսպես խոսեմ, ոչ մի բանի կարիք չունենա։ Երեխեքը ոչ մի բանի կարիք չունենա։ Մեծերը կապրեն, չէ՞, բայց երեխեքը բնականաբար երեխեքի բարեկեցիկ ապագայի համար կարելի ա, չէ՞, մտածել։ Հələ մի հատ գրեք, մտածեք, ժողովուրդ։ Հարցին երկու կողմի նայեք։ Մի թերթը մի նայեք, այդ մի գրված, այդ մի երեսը կարդացեք, հələ երկու երեսը կարդացեք։ Ուժեղ աղջիկ, կամքից ուժեղ, բնականաբար չթուլացնող իր կամքը և ուժեղ աղջիկ։ Ուզում եք, որ ես թուլանամ,